Ծնկերներ, այս գային ժողովի կանոնակարգ Հայաստանի Հանրապետության Սահմանական օրենքի 143-րդ հոդվածի 5-րդ մասի համաձայն վարչապետը ընտրվում է անվանական քվեարկությամբ պատգամավորների ընդհանուր թվի ձայների մեծամասնությամբ։ Բոլոր պատգամավորներին հրավիրում եմ դահլիճ քվեարկության համար։ Նախքան քվեարկելը ցանկանում եմ զգուշացնել գործընկերներին, որ քվեարկությունը ունի երկու արդյունք՝ կողմ, դեմ։ Խնդրում եմ չշփոթել, ձեռնպահ չսեղմել, որովհետև դա կառաջացնի հետո դժվարություններ։ Քվեարկության է դրվում Նիկոլ Փաշինյանին Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնում ընտրելու մասին հարցը։ Քվեարկություն։ Կոմ 49 դեմ 45 ներեգություն 45 դեմ 56 ձեռնպա չկա, որտեվ չէր կարող լինել, որոշումը չի ընդունվել։ Մենք ձեզ հետ միասին պետք է հանդիպենք 7-որ հետո։